Հայաստանը դեպիցով ելք չունեցող երկիր է եւ ունի համակարգային խոցելիություններ գլոբալ շուկաներ մուտք գործելու հարցում։ Հետևաբար գիտակցում է հավասար ու ներառական փոխկապակցվածության, բաց սահմանների, լիարժեք գործող տրանսպորտային ենթակառուցվածքների նշանակությունը տարածաշրջանի տնտեսական բարեկեցության համար։ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական ՎՀ ժողովի Երևանում անցկացվող 64-րդ լիագումար նիստի բացման արարողությանը հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Սևծովյան տարածաշրջանը կարևոր նշանակություն ունի արևելք, արևմուտք և հյուսիս հարավ ուղություններով առևտրի ու տրանսպորտային հաղորդակցությունների զարգացման համատեքստում։ Տարածաշրջանի տրանսպորտային ներուժի բացահայտման և իրացման համար մենք պետք է կենտրոնացնենք մեր ջանքերը Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության մեխանիզմների արդյունավետ գործարկման ուղղությամբ։ Սևծովի օղակաձև մայրուղի ծովային ուղիներ նախաձեռնությունների իրականացումը կարող է մեծապես բարձրացնել մեր տարածաշրջանում տրանսպորտային ենթակառուցվածքների դիմակայունությունն ու որակը։ Կարևոր է նաև առևտրի դյուրացման և մաքսային ընթացակարգերի պարզեցման ուղղությամբ համատեղ մեխանիզմների մշակումը։ Հայաստանը որպես ՎՀ ժողովի զեկույցի հիմնական թեմա առաջարկել է ապաշրջափակումը որպես տարածաշրջանային զարգացման երաշխիքը։ Հարավային Կովկասում բոլոր առևտրային և տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, հավասարության ու փոխադարձության սկզբունքների լիակատար հարգանքի հիման վրա նոր հնարավորություններ կբացի տարածաշրջանի տնտեսական զարգացման համար կնպաստի անվտանգությանը և կայունությանը տարածաշրջանում, ընդգծել է ազգային ժողովի նախագահը։ Հայաստանի կառավարությունը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Որպես մեր խաղաղության օրակարգի մաս, այս ծրագիրը նպատակ ունի զարգացնելու տարածաշրջանային հաղորդակցությունները միջազգային իրավունքի, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հիման վրա։ Խաղաղության խաչմերուկ ծրագիրը կարող է արդյունավետորեն կապել Պարսից ծոցը, Սև և Կասպից ծովերը, նպաստելով տնտեսական համագործակցության ու առևտրի ընդլայնմանը։ Հայաստանը կառուցողականորեն ներգրավվել է տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման շուրջ Ադրբեջանի հետ բանակցություններում։ Պակաս կարևոր չէ նաև Թուրքիայի հետ հաղորդակցության ուղիների վերագործարկումը։ Կազմակերպությունում բոլորը, եթե խոսելու մակարդակի վրա նայենք, բոլորը կողմ են այդ ինտեգրացիոն մեխանիզմների խորացմանը, ապաշրջափակմանը, բայց ինչպես գիտենք, ցանկացած տնտեսական երևույթ ու նախաձեռնություն իր հիմքով ավելի շատ քաղաքական է և շատ կարևոր է, որ բացի այդ ֆորմալ հայտարարություններից նաև ռեալ քայլեր կատարենք։ Մենք խաղաղության խաչմերուկ նախագիծը բրոշյուրների տեսքով բոլորին տվել ենք։ Եթե տարածաշրջանում տնտեսական իրական համագործակցության մտադրություն կա, ուրեմն նաև խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ վերաբերմունքը պետք է լինի դրական, կարծում է Թունյանն ու ընդգծում, որ շփումների ժամանակ նման մոտեցում նկատել է։ Ինչ վերաբերում է ՎՀ ժողովի շրջանակում գործնական քայլերին, ապա հայկական պատվիրակության ղեկավարը կարծում է, որ քննարկումները քաղաքական դաշտ տանելը խանգարում է տնտեսական բաղադրիչի առաջ խաղացմանը։ Վերջին շրջանում առավել եւս հաշվի առնելով Թուրքիայի և այլ երկրների, Ռուսաստանի և Ուկրաինայի, Ռուսաստանի և Վրաստանի, մեր և Ադրբեջանի այս բոլոր բարդ հարաբերությունները հիմնականում այս կազմակերպության քննարկումները եղել են քաղաքական բանավեճի հարթակ, քան տնտեսական։ Եվ հիմա մենք ավելի շատ ուզում ենք ուշադրությունը հետ տանել դեպի տնտեսական նպատակները, այսինքն այն ինչի համար ստեղծվել է կազմակերպությունը։ Տարածաշրջանում պետք է պայմաններ ստեղծել գործընկերային առաջընթացի համար, այդ թվում կայունություն, որը հիմնական բաղադրիչն է, կան ճգնաժամային իրավիճակներ, հատկապես միգրացիային վերաբերող։ Մեր երկիրն ունի միգրանտներ և փախստականներ, դուք ևս ունեք փախստականներ, որոնք գալիս են կոնֆլիկտային շրջաններից։ ՎՀ ժողովին հեռավար մասնակցում էր նաև Թուրքիան։ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական ՎՀ ժողովի թուրքական պատվիրակության անդամը շնորհակալություն հայտնեց անցած տարվա երկրաշարժից հետո Թուրքիային հայ ժողովրդի ցուցաբերած աջակցության համար։ Խոսեց երկրների միջև համագործակցության հարթակի ձևավորման կարևորության մասին։ Մենք մեծ հույսով ենք վերաբերվում Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Այս փոխմբռնման համատեքստում կան նախաձեռնություններ, որ կարող են նպաստել մեր երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորմանը, և այս նպատակով երկու երկրներն արդեն նշանակել են հատուկ ներկայացուցիչներ։ Մինչև այժմ տեղի ունեցած բոլոր հանդիպումների արդյունքներից Թուրքիան շատ գոհ է։ Նա խոսեց նաև երկրների միջև տնտեսական հնարավորությունների պոտենցիալի մասին և հայտարարեց Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումը դրական կազդի Թուրքիայի հետ հարաբերությունների վրա։ Նշեց, որ աջակցում են սահմանազատման ուղղությամբ Հայաստանի ջանքերին և խաղաղության բանակցություններին։ Վարդուհի Արզումանյան, Արման Թովմասյան, Դուրեր։